Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում ես հյուրընկալել եմ ժուռնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանին, բարձրաց պարոն Բարսեղյան։ Շնորհակալ եմ հրավերին արձագանքելու համար։ Պարոն Բարսեղյան, մենք ձեզ հետ խոսելու ենք ներքին իրավիճակի մասին եւ արտահայտ ընտրությունների վերաբերյալ, որը որ հայտարարվել է եւ պետք է տեղի ունենա ըստ այդ հայտարարությունների քաղաքական տեսեք, 3 հայրենիքի փրկության շարժումը բացեց Բաղրամյան պողոտան։ Ձեզ համար որպես իրավապաշտպանի պարզ դարձավ ինչու փակվեց, ինչու բացվեց։ Ես իրավապաշտպան չեմ, չնայած շատերն են այդպես ասում։ Ուրեմն ընկալվում եք այդպես։ Դե ես նախև առաջ ազատ են քաղաքական ուժերը դրսևորել իրենց ցանկությունները, ինչպես կամենան, բայց ցանկալի է, որ դա լինի օրենքի շրջանակներում, այլապես հետևանքները պիտի իրենց զգալ տալ։ Իրենք հայտարարեցին եւ անվանման մեջ էլ կա հայրենիքի փրկություն, իրենք համարում էին, որ իրենք կարող են այդպիսի շարժում նախաձեռնել, որի հայտարարված թիրախներից մեկը կոնե վարչապետի հրաժարականն էր, ժամանակավոր վարչապետ, ժամանակավոր կառավարություն, ապա 1 տարուց խորհրդարանական ընտրություններ, սակայն մեխանիզմը այդպես էլ անհասկանալի մնաց, թե ինչպես կարելի է դա անել, երբ խորհրդարանում մնում է մեծամասնություն կոնկրետ քաղաքական ուժ, տեղի չի ունենում ֆրակցիայի զանգվածային լքում, ֆրակցիայի փլզում, ինչի դեպքում կարելի էր ենթադրել, որ այո, կարող է այդ դեպքում ձևավորվել ժամանակավոր կառավարություն, որը չլինի գերիշխող ֆրակցիայից, եթե չկա գերիշխող ֆրակցիա, այդ դեպքում կարելի էր ենթադրել։ Այսինքն երևի թե հաշվարկն այնպիսին էր, որ այդ փողոցային միջոցառումների, զանգվածային ցույցերի եւ ուրիշ գործիքների ճնշման ազդեցությամբ կարող է տեղի ունենալ գործող իշխանության փլզում։ Այդպես տեղի չունեցավ, նույնիսկ գործածվեցին ավելի կոշտ գործիքներ, ինչպես օրինակ գլխավոր շտաբի պետի հայտարարություններ, զինված ուժերի քաղաքական կյանքում, ներքաղաքական կյանքում ներքաշելու փորձներ, նույնիսկ այդ դեպքում տեղի չունեցավ այն փլզումը, ինչ ակնկալում էր երևի այդ քաղաքական միավորումը։ Կարծում եք զինված ուժերի գլխավոր շտաբի եւ շտաբի պետի հայտարարությունը դա ուղղորդված էր ինչ-որ մի տեղից, ընդդիմության կողմից կամ ընդդիմության շրջանակների կողմից։ Նման բան ասելու իրավունք չունեմ, դրանք տեղի ունեցել այդ շարժման համատեքստում ժամանակային իմաստով կոնե այդպես էր։ Թե որքան էին ազդված այն զինվորականները, որոնք այդ հայտարարությունն արեցին, որքանով էին ազդված ճակատի շարժումից, դժվար է ասել։ Երևի ժամանակի ընթացքում ինչ-ինչ բաներ կբացվեն կիմանանք, չեմ բացառում, որ դա այդ զինվորականների անձնական նախաձեռնություններ, գուցե նաև առաջանցիկ նախաձեռնություններ, որպես նման մի շարժման առաջնորդելու փորձ։ Բայց իմ կարծիքով ակնհայտ էր, որ դա ներքաղաքական կյանքին միջամտելու անհարգի եւ հակասահմանադրական քայլեր, ինչը լավ կլիներ, որ մենք չունենայինք, եւ լավ էր, որ զարգացումները դրանից առաջ չգնացին։ Պարոն Բարսեղյան, հիմա քաղաքական դաշտը կարծես դիրքավորվում է նախորդարձին ավարտին, եւ ժամանակի ընթացքում տեսնելով, որ հանրության շոշափելի զգալի աջակցություն չի վայելում այդ նախաձեռնությունը, որոշեցին ի վերջո լքել Պաղրամյան պողոտան, ճիշտ է ասացին, որ պահում են Դեմիրճյանի վրայի իրենց վրանը որպես շտաբ։ Այդպես ըստ էության մաշվեց այդ բողոքի շարժումը։ Տեսեք, տարիներ շարունակ Հայաստանում հետևյալ միտքն է թևածել, ով կորցնի Արցախը կամ անհաջողություններ ունենա լուրջ այնտեղ, հա, այդ ճակատում հողեր հանձնի, չգիտեմ, պատերազմը պարտվի, ապա մի վարկյան չի մնա Հայաստանի քաղաքական ասպարեզում իշխանության ղեկին։ Դա չաշխատեց, ինչու՞։ Եղել է այդպիսի թևածող միտք, ես մի քիչ այլ կերպ ձևակերպեմ, որ Արցախյան ճակատում, քաղաքական կամ ռազմական ճակատում պարտությունը լուրջ փորձակար է, փորձակար է լինելու որևէ իշխանության համար։ Սա կարծես թե ներառում է ձեր ասածը, բայց ձեր ասածն ավելի խիստ է, որ կորցնելու է իշխանությունը Հայաստանում։ Դա իսկապես փորձակար է եւ փորձություն է որևէ իշխանության համար, կապ չունի ով էլ լիներ այդ պահին իշխանությունը, եւ
կարծես թե հակասահմանադրական ճանապարհով դրա փորձը կամ փորձերը արվեցին սկսած այն պահից, երբ ցեցի եւ գրեթե սպանության հասցվեց ազգային ժողովի նախագահը, որը ի պաշտոն է երկրորդ պաշտոնյան է Հայաստանի Հանրապետության իշխանության մեջ, փորձարվեց գրավել ըստեյության գրավել, ըստեյության գրավել կառավարական ազգային ժողովի շենքը, սա հակասահմանադրական ճանապարհն էր, անօրինական ճանապարհով փորձել պատժել այն իշխանություններին, որոնց ժամանակ տեղի ունեցել այդ պարտությունը եւ կորուստը։ Օրինական ճանապարհը քննությունն է, որը ըստ էության սահմանն է, ազգային ժողովի ընտրությունն է, արտահերտ ընտրությունն է, ինչը ըստ իս ավելի վաղ պիտի հայտարարվեր որպես որոշում, իսկ անցկացման իմաստով ժամկետները կարծում են, որ այդպես հրաթափ փետրվարին մարտին անցկացնել իհարկե անհնար էր, եւ ամառը կարծում եմ, որ ճիշտ այն պահն է, երբ արժի, որ ժողովուրդը քննություն անցկացնի, քվե ունեցողները, քաղաքացիները գնան քվեարկության եւ որոշեն, թե ով է լինելու իր իշխանությունը այդ տեսակ ծանր պարտությունից եւ հարվածից հետո։ Փորձակարի իմաստով, այո, իսկապես արցախյան ճակատը քաղաքական եւ ռազմական իմաստով փորձակար է որևէ իշխանության համար, չի էլ կարող այլ կերպ լինել, որովհետեւ դա Հայաստանի օրգանական անկախտելի մի մասն է, եւ հանրային ընկալման իմաստով, եւ ֆիզիկա աշխարհագրական իմաստով, եւ ռազմական պաշտպանության իմաստով, եւ այլն բոլոր իմաստներով Հայաստանի մի մասն է ըստ էության, եւ հազար ներողություն, մեկ ուրիշ մասը լիներ Հայաստանի, ելի նույն մարտահրավերը կլիներ։ Պատրաստվում է քաղաքական դաշտ ընտրությունների, եւ հիմա բավական լուրջ դեբատ է գնում, կամ չգիտեմ որքանով է լուրջ այդ դեբատը, որ ընտրությունների գնալ գործող, թե նոր օրենսգրքով, այսինքն ձևափոխված, բարելավված, բարեփոխված, եւ տեղի ունենում բավական հետաքրքիր մի երևույթ. ժամանակին միշտ ընդդիմությունն էր խոսում ընտրական օրենսգրքի փոփոխությունների, բարելավումների մասին, հիմա ընդդիմությունն է կարծես դեմ, կամ ընդդիմության մի մասն է դեմ, ուրեմն ընտրական օրենսգրքի բարեփոխումներին, ասելով, որ դե ընտրություններից առաջ քաղաքականները պետք չի փոխել։ Իշխանությունը ասում է, դե գիտեք, եթե կոնսենսուս եղավ, կգնանք դրան, եթե չէ, դժվար է լինելու, բայց հակված ենք։ Ինչու է այսպես։ Բանավեճը, որը նշեցիք, ըստ իս կեղծ բանավեճ է, որովհետև ողջամտությունը եւ մեր 30 տարվա քաշած ցավերը ընտրական դաշտի մեջ հուշում են, որ ընտրությունները պիտի լինեն ազատ եւ արդար կամ արտահայտմամբ։ Թվում է, թե շատ պարզ բառակապակցությունը եւ բոլորին պիտի հասկանալի լինի, սակայն ընդդիմադիր դաշտից մի քանի կուսակցություն, եւ նրանք պիտի ասեմ, որ քանակական կազմով շատ փոքրաթիվ են համեմատած նրանց, ովքեր համարում են, որ պիտի նոր ընտրական օրենսգիրք լինի կամ արմատապես բարեփոխված ընտրական օրենսգիրք։ Մասնավորաբար այն մի քանի կարևոր դրույթները, որը քննադատել ենք 5 տարի շարունակ 16 թվականին, այսօրերին, երբ Դավիթ Հարությունյան, Հրաչ Թովմասյան եւ շատ ուրիշներ մշակում էին այս օրենսգիրքը, այդ ժամանակներից քննադատված է եղել։ Այդ դրույթները պիտի փոխվեն, պիտի դառնա պարզ, մարդկանց համար հասկանալի, համամասնական, ընտրակարգով խորհրդարանական ընտրություն։ Պատմական փորձը, աշխարհի խորհրդարանական ընտրությունների լավագույն փորձը սա է հիշում։ Հուշում, այն բարդ մեխանիզմը, որը դրված է այս ընտրական օրենսգրքի մեջ 16 թվականից, դիտավորություն է ունեցել վերարտադրել այդ պահի գործող իշխանությունը կամ պահպանել այդ իշխանությունը այնքան երկար, որքան դա հնարավոր կլինի։ Բոնուսային համակարգ, վարկանշային կամ ճորտատիրական համակարգ, ես հիմա կբացատրեմ ինչի մասին է խոսքս, շեմերի բարձրություն, որպեսզի քիչ կուսակցություններ մտնեն ներս, քան թե շատ կուսակցություններ մտնեն ներս, ակայում մեծամասնություն, գրավի գումարի մեծություն եւ այլն եւ այլն։ Մի քանի ուժեր, քաղաքական ուժեր, որոնք դեռ քաղցր կարոտով հիշում են անցած նախընթաց ընտրությունների ժամանակ, բացառությամբ 18 թվականի, իրենց բանեցրած տեխնոլոգիաները, քրեական ուժի եւ փողի ահռելի ծավալի եւ վարչական ռեսուրսի մեծ ծավալի ներգրավմամբ ունենալ բարձր թվեր, քվեներ չի ասեմ, բարձր թվեր եւ շատ մարդ մցնել ներս ազգային ժողով, դեռ ինչ որ կերպ, ինչ որ չափով պահպանում են իրենց հույսը, որ այդ ճանապարհը որ լինի, իրենք կարողանան
ambarat, cutagat, micosnele, e evident că creacan azi de tuciună panețnel, vorbisi ca oanan hin metodnerov, iverčo, calhorul taran, cam vera dar n-al hor. Vă zdra de mhosumen, hima cu sancțiuneri, cam cu sancțiuneri, vor vor carte este ciunie, ta meninche. Vor este harțumneri, ancam. Ըստ վերջերս հրապարակած հարցումների, անգամ այդ մինիմալ բարերը հաղթարելու խնդիր ունի, ինչու է նա դեմ արտահայտվում հեշտացումներին, այսպես ասած։ Երբ ողջամիտ քննության ենթարկեք լավ իմաստով, հարցազրույց ունենաք իրենց հետ, պիտի այդ հարցերը տաք և շատ աչալուրջ լինեք ու կտեսնեք, թե ինչպես են իրենք 4 նախադասության մեջ 6 անգամ իրար հակասում։ Կոնկրետ խոսքը Լուսավոր Հայաստանի բռնած քաղաքական դիրքորոշման մասին այս հարցում։ Դժբախտաբար ես զարմացած եմ ցավոք, որովհետև ողջամտությունն ասում է, որ իրենք էլ պիտի հակված լինեին բազմաթիվ ուրիշ կուսակցությունների նման հավասար, համահավասար, համամասնական ընտրակարգին։ Թե ինչու են այդպես անում, իրենք պիտի բացատրեն։ Ես նաև չեմ բացառում այն իրացիոնալ մոտեցումը, որ իրենք ունեցել են բազմաթիվ հարցերի շուրջ, ուղղակի հակաճառել իշխանությանը։ Ով էլ լինի իշխանություն։ Գուցե սխալվում եմ, ներողություն դրա համար, ոչ մի վիրավորական բան չեմ ուզում ասել իրենց հասցեին, բայց այդ հակաճառելու ընդդիմության թիրքը շատ շահեկան է այդ դեպքում։ Անընդհատ հակաճառել։ Դիմակ պետք է տնել, այ մարդ ինչ է կբել այդ դիմակները պետք է հանել, սպանեցիք, ոնց կարելի է դիմակները հանել տալ, մոտավորապես այս տեսակ իրացիոնալ, անարդյունավետ, ապա կառուցողական, եթե կարելի այդպես ասել, այս դիրքորոշումը շեշտված է։ Ընդհանրապես հանրային կապերի կառավարման ոլորտում կամ հանրային ազդեցության, փիլիսոփայության մեջ հնարք կա, որը կոչվում է աղմուկի հնարք, ինչքան շատ ես աղմուկում, ինքան քեզ շատ մարդ է տեսնում, բայց դա իհարկե գործի չնչին մասն է, դա դեռ չի նշանակում, որ ավտոմատ վերածվելու է քվեի, թե կարողանան այդ աղմուկը վերածել քվեի, ավելի լավ։ Ես կարծում եմ, որ իրացիոնալ և շատ հակասական դիրքին, դե բոլորն ենք հիշում, հա 18 թվականին իրենց առաջնորդների հայտարություններն այն մասին, որ թեպետ շատ քիչ ժամանակ է մնացել, բայց պիտի համամասնական լինի 18-ի արտահերթի հետ կապված։ Հիմա դրամագծորեն հակառակ բանն ենք լսում։ Բայց ասում են 18-ին լրիվ այլ վիճակ էր քաղաքական, հիմա այլ, ես չեմ հասկանում, բայց այդ առումով ինչ այլ վիճակ է։ Իրենց պիտի հարցնել ցամեք։ Եվ իրավունք ունեն խոսել այն ամենը, ինչ կկամենան։ Բարեբախտաբար և վստահ եմ, որ իրավունքը մնալու է քաղաքացունը։ Քաղաքացին է լսելու բոլոր քաղաքական ուժերին, լսում է բոլոր քաղաքական ուժերին և քաղաքացին է ի վերջո որոշելու լուրջ վերաբերվել այս քաղաքական ուժին, թե անլուրջ վերաբերվել այս, քվետալ թե չտալ։ Այնպես որ ափսոս, որ այդ խոսակցությունը շատ իրացիոնալ է վարում Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Այնտեղ ուրիշ արտահայտություններ են արել։ Ավելին, որ նաև իրենք են աշխատել այս ընտրական օրենսգրքի վրա։ Այո։ Ես Պարոն Վարսեյան, եթե գնում ենք այս կամ բարեփոխված ընտրական օրենսգրքով, հա՞։ Միայն բարեփոխված։ Ընտրությունը ակնհայտ է, որ ընդհանրապես ապաթիայի սահմանները բավականին մեծացել են Հայաստանում, և իշխանությունը չունի այն լեգիտիմությունը, որ 2018-ին էր, և ընդդիմությունը չունի այն լեգիտիմությունը, որպեսզի այսպես զգա և միանգամից վերցնի իշխանությունը, ընդդիմությունները այդ պարագայում։ Մեզ ինչպիսի ընտրություններ են սպասվում։ Որոշները նաև անգամ ասում են, որ կարող են կեղծվել այդ ընտրությունները այս կամ այն կողմից, այդ կամ կասկածամտությունը նույնպես սահմանադրական իրավունք է և իշխանության պարտականությունն է իր բոլոր ենթահամակարգերով ապահովել ընտրությունների ազատության և արդարության հնարավոր բարձրագույն մակարդակը։ Իդեալական չի լինում, միանգամից մտքերիցս բերեք անենք, դա ամենուրեն լինում է։ Մի բան է խախտումների արկայություն, այլ բան է կազմակերպված խախտումների կամ հանցագործությունների կամ կեղծարարության բան։ Սա իշխանության վրա ամենածանր պերերից է այդ մասով։ Մենք ուրիշ խնդիրներ ունենք անշուշտ, բայց որ խոսում ենք այդ մասին, ուրեմն այդ մասով ամենածանր պերը սա է ապահովել մարդկանց ազատ կամ արտահայտումը։ Անհամեմատ մտահոգիչ է պետության առողջության հետ կապված ընտրություններին գնալու որևէ ցանկություն չունեցող մարդկանց մեծ քանակությունը։ Ընդհանրապես, երբ ետ ենք նայում մենք վերջին 30 տարիների կամ 26 տարիների ընթացքում տեղի ունեցած ընտրություններին,
Նկատում ենք, որ մասնակցում են սովորաբար քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 45-ից, ասենք թե 50-55%-ը, և տարբեր դեպքերում տարբեր քաղաքական ուժեր դրանք մեկնաբանում են հոգուտ արդարընտրությունների կամ հակառակ արդարընտրություն։ Տեսեք, ինչքան քիչ մարդ է մասնակցել, իսկ դա նշանակում է, որ այս իշխանությունների կազմակերպած ընտրություններին ոչ ոք չի վստահում, սա նախորդ տարիներին բազմիցս հնչել է, և այդուհանդերձ, հաշվի առնելով մի շարք քաղաքացիների ֆիզիկական բացակայությունը երկրից, և դժբախտաբար արտերկրում գտնվող Հայաստանի քաղաքացիների քվեարկելու հնարավորության բացակայությունը, ինչից շատերն են դժգոհում, ես էլ եմ դժգոհում, և 5 տարի կրկնում եմ, որ պետք է մեխանիզմ լիներ, գործարկվեր, որպեսզի արտերկրում գտնվող Հայաստանի քաղաքացիները նույնպես կարողանային մասնակցել դեսպանություն գնալու ընդհանուր ինչ որ մի մեխանիզմով, այո, վաղաժամկետ քվեարկությամբ, ասենք 7 օր շարունակ հնարավորություն ունենային քվեարկել։ Ձևեր կան, եթե քաղաքական կամք լիներ, դա կարվեր, դա եղել է շատ ավելի վաղ, բայց եթե ճիշտ եմ հիշում, բայց երկար ժամանակ մենք դա չունենք։ Մի խոսքով, հիմա այդ քաղաքացիների 50%-ը եթե մասնակցի, ինձ թվում է, որ էլի մեծ բան է, դժվար կլինի ասել այդ պահին, իշխանությունը կիմանա, մենք երևի չենք իմանա, թե այդքան բնակչությունի քաղաքացիներից ո՞ր մասն է, որ արտերկրում է գտնվում և օբյեկտիվ պատճառով չէր կարողանալու իրացնել իր ընտրական իրավունքը։ Իդեպ հաճախ ասվում է, արտերկրում գտնվողները իրավունք չունեն, ոչ, իրավունք ունեն, ուղղակի տեխնիկական հնարավորություն չունեն, այնտեղ քվեատուփ չկա ուղղակի։ Սփյուռքում շատերը դժգոհում են, ասում են, մեզ այդ իրավունքից զրկել եք, Հայաստան իշխանությունների մասին է խոսքը, և նոր չէ, ուղղակի բացատրելը պետք, որ ոչ թե իրավունքից են զրկված, այլ տեխնիկական մեխանիզմ, իրավունքի իրացման մեխանիզմ ստեղծված, հա, սա իմի չի այլոց, և բոլոր քաղաքական ուժերին պիտի հետաքրքրի, թե այդ 42 որոշ հետազոտություններով, Երևանի դեպքում 50% քաղաքացիները կամ բնակիչները ինչու չեն մասնակցում, իրենց քաղաքական հետաքրքրությունների մեջ ինչն է, որ որևէ քաղաքական ուժ չի կարողացել բավարարել, որպեսզի մարդու մոտ հետաքրքրություն առաջանա, վերջապես գնալ ընտրության, սա է անհամեմատ մեծ պրոբլեմ։ Չեմ կարող ասել, թե քաղաքական ուժերը, ովքեր մտնելու են այս ընտրապայքարի մեջ, ինչքանով կկարողանան հալեցնել այդ 40-ը, դարձնել 30%, կոնե 10-ը մարդկանց, ինչ-որ մի արժեքավոր բան առաջարկեն, այս մարդիկ նայեն, ասեն, հա, տեսեք, սա վերջապես հայտնվեց են քաղաքական ուժը, որը մեզ… Տեսեք, այս ընտրությունները դիտարկվում է քաղաքական ճգնաժամի հաղթահարման տարբերակ, միջոց։ Նաև որպես այդպես։ Այո, նաև որպես։ Ուզում եմ հետևյալ հարց տամ, Հայաստանում քաղաքական ճգնաժամ կա։ Ինչի՞ եմ ես հարց տալիս, ես չեմ տեսնում դրսում 100,000-ավոր ցույցեր, 100,000-անոց ցույցեր, չեմ տեսնում քաղաքացիական անհնազանդության ակցիաներ ամբողջ Հայաստանով մեկ, հա կա դժգոհություն և այլ և այլ, պարզ է, պատերազմից հետո այլ իրավիճակ է, կա խումբ ընդդիմադիրների, որոնք որ փորձում են աղմուկ բարձրացնել, 10 կամ 15,000 մարդ հավաքել մաքսիմում, հա, բայց նման կարգի ցույցեր Հայաստանում միշտ են եղել, նման մասշտաբային։ Հասկացա։ Բայց դա քաղաքական ճգնաժամ է։ Թույլ տվեք ավելացնել, որ քաղաքական ճգնաժամի նշանները միայն ցուցարարների թվով չէ, որ պիտի դատել, եթե դուք ուշադրություն դարձնեք նախապատերազմյան շրջանին և հետպատերազմյան շրջաններին քաղաքական կյանքի հետ կապված, կնկատեք զգալի տարբերություն, որը հետևյալն է. Խորհրդարանում չհայտնված քաղաքական մի շարք ուժեր, մանավանդ երբ նրանց առաջնորդները հայտնվեցին մեղադրյալի կարգավիճակում, նրանց մերձավորները և թիմերը ըստ վերային բացահայտ սկսեցին քննադատել նոր իշխանություններին 18-ից ի վեր, 19 թվական, 20 թվականի առաջին կես, ես համարում եմ, որ դեռ քաղաքական ճգնաժամ չկար, թեպետ կարող էին և անում էին տարբեր պիկետներ, ցույցեր, բաներ անում էին, դժգոհում էին իրենց իրավունքներ։ Հետպատերազմյան շրջանում, եթե ուշադրություն դարձնեք, դուք կտեսնեք, որ առնվազն կոնե ակնհայտ էր, որ հենց իշխանության համակարգում լայն իմաստով ծագեցին դժգոհություններ տարբեր թևերից, տարբեր թևերի նկատմամբ, օրինակ նախագահը մի քանի անգամ և հայտարարությամբ, և իր բանակի հայտարարությունը, նախագահի հայտարարությունը, տարբեր քաղաքական գյուղերի դրանք
Իրենց դիրքորոշումները կստանան որոշակի հանրային գնահատական։ Հանրությունը իր քվեարկությամբ, դրա համար եմ քննություն բառը ես շատ հաճախ օգտագործում, վերաքննություն, քննության է գնում իշխանությունը եւ քննության են գնում մնացած քաղաքական ուժերը։ Այս իմաստով շատ լայն պիտի դիտարկել թա, քան թե որպես պարզապես այ տեսեք ես հիմա նորից կհաղթեմ եւ կիմանաք, որ դուք սխալ եք։ Ամեն մեկը կսկսի քվեարկություն ընտրություններից հետո վերանայել իր վերաբերմունքը, իր նախկինում հնչեցրած գնահատականները, արդյոք երբ իրենք համարում էին, որ կա 99%-անոց կամ 90%-անոց կամ 80%-անոց դժգոհություն գործող իշխանություններին, արդյոք դա ճշմարիտ էր, թե ոչ։ Այս տեսանկյունից է, որ ես համարում եմ, որ կա քաղաքական ճգնաժամ, այդ ճգնաժամի լուծման կամ կոնե մեղման լավագույն գործիքներից մեկը, շատ ուրիշ գործիքներ էլ կամ, բայց լավագույնը եւ ամենաազդեցիկը վերաքննությունն է արտահերթ խորհրդարանական ընտրությունների գործիքով, մեթոդով, բայց եւ իհարկե կարեւոր է, որ այդ գործիքը մաքուր աշխատի։ Եթե այդ գործիքը մաքուր չաշխատեց, եթե ունեցանք մենք խախտումների եւ գեղձիկների ծավալների մասին իրական եւ զգալի փաստեր, հասկանալի է, որ քննությունը կայացած չի լինի, այսինքն այդ ճգնաժամը չի լուծվելու, լրացուցիչ դժգոհություններ են ծագելու, ցույցեր են լինելու, հանրահավաքներ, հրաժարականների լրացուցիչ պահանջներ եւ այլն։ Մենք ինստիտուցիոնալ երաշխիքներ ունենք այս տարիների ընթացքում ստեղծած, որ ընտրությունների ժամանակ կեղծիքներ, կեղծումներ չունենանք։ Պետք ասեմ, ավանդութային երաշխիքներից կարող ենք խոսել։ Մենք չունենք ավանդութային երաշխիքներ, այսինքն չկա մի հանրային վերաբերմունք պարսավանքի, թե ինչ կեղծիք, ինչ կաշառք, հլա ռադեգար դրանից դեմից, այսինքն մենք այդ ավանդույթին դեռ չենք հասել, դրա համար շատ ենք խոսել այս մասին, առնվազն մի 4-5-3 կոնե ընտրություն պետք է ունենա, մաքուր արդար ընտրություն պիտի տեղի ունենա, սերունդ պիտի փոխվի, հիմա բարեբախտաբար ժամանակը աշխատում է, կարծես թե ես համոզմունք ունեմ, որ ժամանակն աշխատում է առավել արդար ընտրությունների օգտին, քան դեմ նոր սերունդ է աճում 3 տարվա առաջվա վրա, հիմա 3 տարով սերունդ է առաջ եկել, դարձել է ընտրող, որոնք անհամեմատ հակված են մաքուր ընտրությունների, քան թե կաշառքով ընտրությունների, եւ այլն, այս ավանդույթը պահպանել է պետք, փրկել է պետք։ Ինստիտուցիոնալ իմաստով եղած օրենքները, մեխանիզմները, բացառությամբ էս ընտրական օրենսգրքի եւ հարակից ընտրությունների հետ կապ ունեցող քրեական օրենսգիրքը, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը, դրանցում
ընտրական օրենսգրքի փոփոխություններից զատ նույնպես պիտի փոփոխություններ արվեն, ինձ թվում է, որ շատ լավ կլինի պատիժների ընտրությունների հետ կապված հանցագործությունների կամ զանցանքների պատիժների եւ պատասխանատվության մեխանիզմների խստացում, հա դե կապակցված են դրանք իրար հետ, անպայման դրանք պիտի բարեփոխվեն, խստացվեն, իսկ համակարգերը, ոստիկանությունը, եթե իր տեղում կատարում է իր պարտականությունը բարեխղճորեն, ընտրական հանձնաժողովները լավագույն կանխավարկածով աշխատում են բարեխղճորեն, թե պետք է գիտենք ովքեր են դեռ նստած եւ ինչեր են արել ժամանակին եւ չեն փոխվել ցավոք, սա էլ է իշխանության վզով այս մեղքը եւ էլի մի շարք ուրիշ համակարգեր, քննչականն է, տվյալխազությունն է, օպերատիվ արձագանքն է, ոչ թե այն տարիներին, երբ ընտրակերտիքի մասին ահազանգում էին, 3 օր հետո մենք ահազանգում էինք, 3 օր հետո քննչականից զանգում է։ Իսկ փաստեր ունեք, ասում եմ, այնգեր, դու տակ հետքերով գնալու, բռնելու փոխարեն 3 օր հետո համարում ես, որ ես քո փաստահավաք խումբն եմ, կամ ես ունեմ այդ լիազորությունները, գնամ, քննեմ, գաղտնալսեմ, բացահայտեմ եւ այլն եւ այլն։ Եթե նման կերպ են վարվելու, ոչ մի ազատ եւ արդար ընտրություններ չի ունենա։ Ժամանակ շատ արդարավոր երևույթներ են եղել այդ առումով։ Շնորհակալություն, պարոն Բարսեյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրելի ցեղավարում ես զրուցեցի Լևոն Բարսեյանի հետ։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։